կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, հետաքրքիր է, որ ինձ թույլ է տալիս նյութեր տարածեմ։ Հավաքվեք ժողովուրդ ջան։ Կարևոր գուցե եւ ինտրիգուիշի հայտարարություն կանեմ այսօր, ամբողջությամբ չփակցելով բոլոր փակագծերը, մինչև Հայաստանի իրավիճակին անցնելը ասեմ, որ նոր տեղեկություն ստացա, իմ էջում եմ տեղադրել, որ Իսրայել-Պաղեստին հակամարտության ժամանակ զոհվել է 64 երեխա պաղեստինյան կողմից, շատ մեծ թվով 227 զոհ կա, որից 64-ը երեխաներ են, իսկ Իսրայելի կողմից զոհվել են ընդամենը 12 մարդ, այսինքն հասկանում եք, չէ, տարբերությունը։ Հիշում ենք, որ երեք հայտարարվեց, որ ստորգետնյա իրենց ապաստարաններն են ռմբակոծել հրեաները ու հետո ասում են, իբրև հայտարարում են, իբրև միայն ռազմական օբյեկտներն են հրթիռակոծում։ Ինձ համար նորություն չի այս կատեգորիայի, գործունեությունը, որ ուզում են դառնալ իբրև աշխարհի տերեր, եւ հենց այս կատեգորիան է, որ դուրս է եկել նաեւ հայերի դեմ, եւ այս որակը, որ ունակ է շուրջ 100 երեխա սպանել, նաեւ իրեն հայտարարում է որպես սուրբ եւ բազմաթիվ հայեր գիտենք, որ ունեն այդ ցեղի պատկանող կանայք, այո, իրենք ինձ չեն սիրում, իրենք հավանաբար նաեւ ինձ ատում են, որովհետև ես նման հայտարարություններով եմ հանդես գալիս, նաև կհրապարակեմ շատ ծիծաղելի մի տեսանյութ, որտեղ երկու ջհուդ ինձ անվանում են ֆաշիստ, եւ գիտեք ինչն են բարձրաձայնում, երբ որ ես հայտարարել էի, որ Հայաստանի Հանրապետություն է ներկրվում, պաշտոնապես փաստաթղթերով ներկրվում է ջհուդական սերմ եւ որոշ հիվանդանոցներում կատարվում է դրանով ինսեմինացիա, նեղացել էին այդ հիվանդանոցները, փորձել են ինձ դատի տալ եւ այլն։ Մի խոսքով ես կհրապարակեմ եւ կանդրադառնամ այդ թեմային, բայց ասածս նա է, որ մարդիկ, ովքեր իրենց դրել են սրբի տեր եւ ովքեր հիշում են ոնց սպանեցին, ոնց խաչեցին Հիսուսին, այսօր սպանում են 64 երեխա, ովքեր որ վստահաբար չէին կարող իրենց համար որևէ վտանգ ներկայացնել, եւ ես դատապարտում եմ եւ հույս ունեմ, որ ԱՄՆ-ն նույնպես կդատապարտի, չնայած ԱՄՆ-ն կանգնած է այս պահին Իսրայելի կողքին։ Ինչևէ, ես չեմ կարող անտարբեր լինել անկախ ազգային պատկանելությունից, անտարբեր լինել այս իրավիճակի, նմանօրինակ իրավիճակի նկատմամբ, եւ Հայաստանը պետք է դատապարտի այս երեխաների սպանությունը, անկախ նրանից, թե դա որ պետությունն է անում, եւ անկախ նրանից, թե Նիկոլի կնիկը ինչ ազգի է պատկանում։ Այսօր առավոտյան թուրք Նիկոլ Փաշինյանը հայտարարություն տարածեց, որ ես ստորագրելու եմ
եւ Տավուշի 8 գյուղերը տալու են թշնամուն, միջանցքը բացվելու է եւ նոր Ալիևը հայտարարություն է արել, որ Զանգեզուրի միջանցքը բացվելու է։ Ընդ որում իրենց Նիկոլը խոստացել է ոչ թե մեկ միջանցք, այլ երկու միջանցք, որոնցից մեկը լինելու է Մեղրիով, մյուսը լինելու է ուրեմն կներեք, մյուսը լինելու է ուրեմն Գեղարքունիք, Վայոց ձոր, Արարատ, այդ հատվածով է լինելու եւ սա միայն մենք կարող ենք կանգնեցնել Նիկոլին բանտարկելով։ Տեղեկացանք նաև որ ԱԱԾ տնօրեն Աբազյանը կտրականապես մերժել է Նիկոլ Փաշինյանին սատարելու այդ բանը, գործառույթը, որ դրել են իր ուսերին։ Եվ ես հիմա Արմեն Աբազյանին, Արմեներ եթե չեմ սխալվում, Աբազյանին կոչ եմ անում եւ պահանջում եմ, որ անհապաղ ձերբակալի Նիկոլ Փաշինյանին, քանի դեռ Օնի Գասպարյանի նման իրեն նույնպես այդ պաշտոնից բիզիմդիր չեն արել։ Պարոն Աբազյան, դուք ունեք այդ հնարավորությունը, Օնի Գասպարյանը բաց թողեց այդ հնարավորությունը եւ այսուհետ ինքը հանդիսանում է Նիկոլի ձեռքը սեղմած, Նիկոլի հրահանգները կատարած եւ հայրենիքի պաշտպանության համար ոչինչ չարած անձնավորություն, թեև վստահ եմ, որ հայրենասիրություն որոշակի ունի, չգիտեմ քանի տոկոս եւ կարծում եմ, որ ուրեմն չեր ուզի, որ այս ամեն ինչ այսպես լիներ, ինչպես որ Ջալալ Հարությունյանը սեղմեց թուրք Նիկոլի ձեռքը եւ դարձավ թուրք ու գնաց նշանվեց, այնպես Օնի Գասպարյանը սեղմեց թուրք Նիկոլի ձեռքը, ինչքան է որ փորձում է գնալ դատական process-ներով, այնպես էլ կարծում եմ, եթե դուք անհապաղ չձերբակալեք թուրք Նիկոլին, ապա դուք եք դառնալու թուրք Նիկոլի հանցակիցը եւ հայրենիքի դավաճան։ Բացի այդ, ուրեմն այն փաստաթուղթը, որը Նիկոլը ստորագրում է, ստորագրել է գուցե արդեն, տակը գրված է ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Հիշեցնում եմ, որ ՀՀ վարչապետ մենք այսօր չունենք, ինքը զավթել է անգամ ՀՀ վարչապետի ԺՊ-ի պաշտոնը, որի իրավունքը նույնպես ինքը չունի, եւ փաստացի ոչ մի իրավունք չունենալով ինքը տալիս է մեր հայրենիք թշնամուն։ Թուրքը խրամատներ է փորում, թուրքը ծանր տեխնիկա է բերում, այդ թվում զրահատեխնիկա, ուրեմն պատերազմ անելու համար, ոչ թե ուրեմն տրակտորներ, մենակ, այսինքն ինքը գալիս է ավելի մոտ է դիրքավորվում, որպեսզի հարձակում գործի մնացած Հայաստանի մնացած տարածքների վրա։ Եվ թուրք Նիկոլը փաստաթուղթը ստորագրելով մեր հայրենիքը վերջնականապես վաճառում է թշնամուն։ Ես այս մասին հայտարարություններ արել էի, նաև նախկինում շատ է ականջալուր չեղաք, ինչ ասեմ, մեղքը ձեր վիզը, ձեզ, անձամբ ձեզ, տնից հանելու են, դուք մնալու եք անտեր, որովհետև դուք մտածելու ունակությունից ինքներ ձեզ զրկել եք։ Բայց ես քանի որ ներկայացնում եմ առողջապահության ոլորտը, ուրեմն ուզում եմ խոսել առողջապահական համակարգի մասին, հիմա կասեք սահմանները վտանգի տակ են, մեր կյանքը վտանգի տակ է, այս մայնան ուզում է առողջապահությունից խոսել։ Ուրեմն մեր կյանքը վտանգի տակ է ոչ միայն դրսի սպառնալիքի, այլ նաև ներքին սպառնալիքի պատճառով։ Երեք ես խոսեցի տերորիստների մասին, որով իհարկե ԱԱԾ-ն չի զբաղվում, ես ունեմ այդ համոզմունքը, բայց մեզ վրա հարձակում են գործում նաև առողջապահական ոլորտում, որովհետև եթե դուք չունեք առողջություն, դուք չեք կարող պաշտպանվել կամ դուք չեք կարող մտածել հայրենիքի պաշտպանության մասին։ Ցավոք սրտի շատերը այսօր մտածում են միայն սեփական առողջության եւ սեփական ընտանիքի անվտանգության մասին։ Դրա համար ես ինձ ուրեմն իրավունք եմ վերապահում կոչով հանդես գալ։ Եվ կարող են ինձ սրանից հետո իհարկե կալանավորել, ես չգիտեմ, բայց ես դա համարում եմ շատ կարևոր, որ այս պահին ասեմ։ Սիրելի հայրենակիցներ, ես խնդրում եմ տեսանյութը տարածեք եւ իմ այս կոչը տարածեք ու հասցնեք մեր բոլոր քաղաքացիներին, հատկապես մարզերում բնակվող։ Կապ չունի, որ նրանք դիտելով այս ուղիղ եթերս կնեղվեն իմ ձայնից, կնեղվեն իմ ինտոնացիայից, կնեղվեն իմ տեսքից, դա կապ չունի։ Կարևորը, որ նրանցից գոնե 1%-ը սկսի մտածել իմ ասած խոսքերի շուրջ։ Այս պահի դրությամբ, AstraZeneca պատվաստանյութի ժամկետը անցել է։
Հետևաբար 24,000 դեղաչափը, որը ներկրվել է այդքան մարդու համար, ներարկելու համար, ես չգիտեմ իրենք ինչ են անելու։ Վստահաբար այդ 24,000 դեղաչափը չեն թափում։ Վստահաբար դա ներարկելու են ժամկետանց վակցինա, որը վտանգ է իրենց ներկայացնում եւ ամբողջ աշխարհում արդեն հրաժարվում են AstraZeneca վակցինայից։ AstraZeneca-ն միայն անում են աֆրիկյան հետամնաց երկրներում, անում են անգամ Չինաստանը, որ ունի 1.5 միլիարդ քաղաքացի, AstraZeneca չի օգտագործում, օգտագործում է չինական վակցինա։ Եվ ներկրել են 50,000 դոզա, որը նույնպես ուզում են անել։ Ես կոչ եմ անում բոլոր քաղաքացիներին այս պահի դրությամբ հրաժարվել կորոնայի դեմ ցանկացած պատվաստանյութից։ Ես դրա մասին հիմքեր ներկայացրել եմ, որ մենք չգիտենք ինչ է պարունակում եւ չեմ բացառում, որ ձեզ դրանով կվարակեն սպիդով, որովհետեւ կորոնավիրուսը սպիդի վիրուսի էլեմենտներ է պարունակում, հետևաբար AstraZeneca-ն կամ մնացած կորոնայի վակցինաները Sputnik-ով, Moderna-ով եւ այլն կարող է պարունակել սպիդի վիրուսի էլեմենտներ ու ձեզ վարակեն։ Քանի որ մենք ոչ մի բանից տեղյակ չենք, ամեն օր կառավարությունը ընդունում է չզեկուցվող հարցերի փաթեթներ, բազմաթիվ տասնյակների հասնող, մեզ ուրեմն տանում են սպանդի, ոչխարների նման, դրա համար ես կոչ եմ անում, քանի դեռ այս իշխանությունն է չստանալ ոչ մի վակցինա, ոչ մի տեսակ, ոչ միայն կորոնավիրուսի, այլ նաև մնացած վակցինաների։ Հետագայում Աստված տա մենք լինենք իշխանության, մեր նման մտածող մարդիկ, իրենց կյանք հայրենիքին վիրած մարդիկ դառնան իշխանություն։ Հեսա կասեք, ես ինչ ես հազում, ամբողջ օրը խոսում եմ եւ չեմ կարողանում լավանալ։ Ուրեմն երբ որ մեր նման մարդիկ կգան իշխանության, այն ժամանակ մենք կկատարենք լուրջ ուսումնասիրություններ, ես պարտավորվում եմ ձեռնարկել բոլոր քայլերը, որպեսզի մենք Հայաստանում արտադրենք պատվաստանյութեր, ես պարտավորվում եմ ուրեմն մեր գիտնականներին ներգրավել պատվաստանյութերի ստեղծման process-ում եւ ուրեմն դրանից հետո ասել ով ուզում է պատվաստվի, ով ուզում է չպատվաստվի։ Ես խոստանում եմ իշխանության մաս կազմելու պարագայում, որոշող մարդ դառնալու պարագայում ստիպել, պարտադրել, որ ընդունվի օրենք, որով պատվաստանյութերը դառնան կամավոր, պարտադրանքը արգելվի։ Ես դա խոստանում եմ եւ ամեն ինչ անելու եմ, որ այդպես լինի, որովհետեւ կան մարդիկ, ովքեր ուզում են ստանալ վակցինա, թող իրենք ստանան, իրենց իրավունքները նույնպես չխախտվեն, կան մարդիկ, ովքեր հրաժարվում են ցանկացած վակցինայից, հետեւաբար այս մարդկանց որևէ մեկը չպետք է իրավունք ունենա պարտադրելու։ Այս օրենքը պետք է ընդունվի։ Առողջապահական ոլորտում էլ ինչ օրենքներ պետք է ընդունվեն, ես դրանց մասին ընթացքում կխոսեմ, որովհետև այսօր ես եւ իմ գործընկերը որոշում ենք կայացրել մասնակցել առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրություններին, թե որ ուժի հետ անպայման շատ շուտով կհայտարարենք, բայց հավատացնում եմ դա ոչ ներկա, ոչ նախկին ուժերն են, դա մեր նման հայրենիքի համար խենթ մարդկանցից կազմված ուժ է, այնտեղ ներգրավելու բոլոր են ազգային մտածողության մարդիկ, ովքեր պատրաստ են խենթ քայլերի հանուն հայրենիքի, որովհետև մեր ժամանակն է եկել։ Ես չգիտեի ում սատարեմ, իհարկե ունեի որոշ մտքեր, որ անգամ տեխնատություն չառաջադրելու պարագայում կսատարեմ այս կամ այն մարդուն, բայց տեսնելով այդ մարդկանց առաջադրած ցուցակները, եկա այն համոզման, որ ավելի լավ է ես ինքս մասնակցեմ ընտրություններին, որպեսզի կարողանանք բան փոխել, քան գնանք ուղղակի քվեատերտի գցենք ընտրատեղամասում եւ հետո չկարողանանք պահանջել այն, ինչ պետք է մեր ազգին։ Իսկ մեր ազգին պետք է որ մենք ուժեղանանք, մեր ազգին պետք է որ մենք ստրուկ չլինենք ոչ մեկի համար, մեր ազգին պետք է
սահմանների անվտանգություն, որ թուրքը վախենա մեզնից, մեր ազգին պետք է ներքին անվտանգություն, որ ԱԱԾ-ն գործի հանուն Հայաստանի Հանրապետության, մեր ազգին պետք է ոստիկանություն, որը կպաշտպանի օրենքը, այլ ոչ թե որոշ մարդկանց ուրեմն հետույքները, մեզ պետք են վերահսկողական լուրջ կառույցներ, վերահսկող լուրջ համակարգ, որը կվերահսկի բոլորին ու անկախ ուրեմն մտերիմ բարեկամական կապերից, կանի բիզիմդիր, եթե սխալ մի բան անեն, եթե թալ անեն, մեր ազգին սա է պետք։ Մենք ունենք փող, մենք ունենք միջոցներ, մենք ունենք հանքեր, մենք ունենք հնարավորություններ, որոնք պետք է ծառայեցվեն մեր ազգի ու մեր հայրենիքի համար, մեր հողը պաշտպանելու համար։ Իսկ այսօր տեղի է ունենում թալան ու շարունակաբար։ Պետք է ազգայնացվի ամեն ինչ ու այն մարդիկ, այն ուժը, ում այսօր մենք որոշում ենք կայացրել, ում հետ գնանք ընտրությունների, լիովին կիսում է այս մեր մոտեցումները։ Առողջապահական ոլորտի մասին հավատացեք ինձ, առաջնահերթ է լինելու քաղաքացու առողջական անվտանգությունը և պարտադրանքի բացակայությունը։ Բացի այդ, մենք պետք է հասնենք նրան, որ բարձրաստիճան պաշտոնյաները, ովքեր պատասխանատու են առողջապահական ոլորտի համար, իրավունք չունենան գնալ արտերկիր բուժում ստանալու, հետազոտվելու և բուժում ստանալու, որպեսզի իրենք նախաձեռնեն բոլոր միջոցները Հայաստանի Հանրապետությունում լավագույն առողջապահություն հիմնելու համար։ Ես խոսք եմ տալիս անել, եթե ես հայտնվեմ ազգային ժողովում կամ կառավարման որևէ օղակում։ Սիրելիներս, դժվար է, եթե չունես որևէ լիազորություն, ծառայես քո երկրին, ծառայես քո ազգին։ Եթե դու ուղղակի այսպես ուղիղ եթերներով ես կռիվդ տանում, եթե դու դիմում ես իրավապահ կառույցների, փաստերը ձեռքդ, որ քո ազգին վերացնում է, իրավապահ կառույցը ենթարկվում է ինչ-որ սատանիստների, ովքեր եկել են հենց ազգդ վերացնելու և ասում են, չէ, Մարինա Խաչատրյանի տված որևէ փաստաթղթին ընթացք չեք տալիս, ես չեմ կարող պաշտպանել ձեր իրավունքներն առողջապահական կամ այլ ոլորտներում։ Դուք ինձ դիտարկելու եք որպես սովորական ակտիվիստ, բայց ես ձեզ համար գաղտնիք բացեմ, ես ակտիվիստ չեմ ընդհանրապես, ես բժիշկ եմ մասնագիտությամբ, ով սիրում է իր հայրենիքը և ով իր գործունեության 16 տարիների ընթացքում արել է ամեն ինչ, որպեսզի օգուտ տա իր համաքաղաքացիներին, համերկրացիներին, ազգակիցներին։ Բայց հավատացեք, ինձ համար դժվար է, երբ որ ես ուզում եմ իմ կյանքը առողջությունը ժամանակը ներդնելով օգնել մարդուն վիրահատել, անգամ կյանքի վտանգի առաջ կանգնելով, որտեղ ձեզնից որ մեկը կհամաձայնվի մտնի ճառագայթման տակ, ինչը մարդու առողջություն ու կյանք է վերականգնում։ Ես այդ եզակի մարդկանցից մեկն եմ։ Իմ նման մատների վրա հաշված մարդիկ կան, ովքեր մտնում են ճառագայթվում են, որպեսզի ուրիշի կյանքը փրկեն, որպեսզի ուրիշին ոտքի հանեն։ Իմ նման եզակի մարդիկ կան բժիշկների մեջ, նաև այլ ոլորտներում կան, օրինակ այն աշխատակիցները, մեր պաշտպանության նախարարության, ոչ թե նախարարության, այլ հենց սահմանին պահող պաշտպանող տղերքը, ովքեր գիշեր ցերեկ չունեն, ինչը թե մեր հայրենակցի կյանքը փրկեն, բայց պատկերացեք ինչքան դժվար է մեր գործը, երբ որ ինչ-որ մարդիկ, անգրագետ թե գրագետ, հայրենիք ունեցող թե հայրենիք չունեցող, փողեր ստացող, փողեր գրփող և փողի մասին, միայն փողի մասին մտածող, ասում են, չէ, Մարինա Խաչատրյան, դու չպետք է անես այս վիրահատությունը, դու չպետք է անես այս գործը, որովհետև դու մեր քաղաքական թիմից չես, որովհետև այդ քո արած գործի մեջ շատ փող չկա, հետո ինչ-որ մարդուն օգուտ կտաս, հավատացեք, ես ձեզ ասում եմ դրվագներ իմ կյանքից, ինչ-որ եղել է իմ մոտ և ինչի պատճառով ես մտել եմ այս պայքարի մեջ։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, եթե դուք ուզում եք, որպեսզի ես ունենամ լիազորություն ձեր կյանքի ու առողջության համար պայքարելու, ուրեմն դուք պետք է այդ հնարավորությունը ինձ տաք։ Երբ որ 18 թվականին
Էլի որպես անկուսակցական, այս անգամ էլ եմ որպես անկուսակցական ուզում մասնակցել, ոչ թե ուզում, այլ մասնակցել եմ։ Եթե 18 թվականին դուք ընդհանրապես ինձ տվեցիք նոր զեյթուն այդ ընտրատեղամասում, տվեցիք ընդհանրապես 140 ձայն, ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, ովքեր այն ժամանակ գիտակից էին։ Ինչ է թե ես դեմ խոսեցի համասեռամոլության քարոզին Հայաստան, ինչ է թե ես այն ժամանակ ասացի, որ Նիկոլը թուրք է, դուք գնացիք թուրք Նիկոլի Վարդան Ղուկասյանի ասածներից, հա, այստեղ հիշում ենք իրեն, այդ դրանց տվեցիք ձեր ձայնը, ու հետո ով կանգնեց ձեր իրավունքների պաշտպան, Մարինա Խաչատրյանը ու էլի իմ մի քանի գործընկերներ։ Բա ինչ են անում ազգային ժողովում առողջապահության ուրեմն հանձնաժողովը ղեկավարող ու այնտեղ ընդգրկված ու միլիոնավոր դրամներ աշխատավարձ ստացող մարդիկ, ովքեր իդեպ դեմ քվեարկեցին իրենց աշխատավարձից 50,000 դրամ մեր զինվորներին տալու պրոյեկտին, նախագծին։ Հա, իրենք միլիոններ են ստանում, 50,000 ափսոսեցին տալ։ Ու այդ մարդիկ նստած այդ հանձնաժողովներում, գալստուկները կապած, զբաղված են ինչով։ Ով պաշտպանել ձեր իրավունքները։ Գնացիք մտանք ազգային ժողով Գարդասիլի համար, մի հատ հայտարարություն չարեց այդ հանձնաժողովի նախագահ, ով որ նույն նորքի զանգվածով ինձ հետ զուգահեռ դրել էր իր թեկնածությունը։ Լիքը ձայն տվեցիք իրանց, պաշտպանել ձեր իրավունքները։ Հիմա, որպեսզի լինեք պահանջատեր, կարողանաք պահանջել մարդկանցից, ովքեր ուզում են այս գործը անել, ես ձեզ խնդրում եմ, այս անգամ մտածելով անեք ընտրություն։ Աստված տա, որ ընտրական գործընթացը չհետաձգվի։ Ես այն սկզբից ասել եմ, անհրաժեշտ է պարտադիր մասնակցել ընտրություններին։ Աստված տա իհարկե, որ Նիկոլը ավելի շուտ մկնդեղ խմի ու սատկի, այն բանը, հա, այն հոտած մկան նման սատկի ու այս փաստաթուղթը չստորագրվի, չնայած որքան հասկանում եմ, այսօր ժամը 4-ից ստորագրել եմ, եւ մենք կարողանանք կանգնեցնել այս աղավիրքը, այսպիսի մի նրբություն էլ կա։ Եթե սկսվեց պատերազմ, իսկ պատերազմի վտանգը շատ բարձր է, մենք տեսնում ենք, որ արդեն Կոթիում այսօր կրակել է թշնամին, մերոնք պատասխան են տվել եւ ցանկացած բայ կարող է լինել պատերազմ եւ ձեզնից շատերը վստահ եմ չեն կասկածում, որ ես գնալու եմ պատերազմ։ Ես կարող է չկարողանամ մասնակցել նախընտրական քարոզարշավին։ Բայց ես խնդրում եմ, որ դուք դառնաք իմ փոխարեն իմ նախընտրական քարոզարշավը իրականացնողներ։ Մի գովացեք ինձ պետք չի գովել։ Ինձ պետք չեն այդ խոսքերը, հա։ Ինձ Աստված է օրհնել, որ ես այսքան ուժ ունեմ ու այսքան կարողանում եմ պայքարել անցնելով բազմաթիվ դժվարությունների միջով։ Աստծո օրհնությունը ինձ ուժ է տալիս։ Բայց խնդրում եմ, մարդկանց փոխանցեք, որ ես պատրաստ եմ օր ու գիշեր աշխատել, պատասխանատվություն կրել իմ ասած յուրաքանչյուր բառի համար։ Եթե ես չհասնեմ իմ նպատակներին, այն ինչ որ ես ձեզ ասում եմ հիմա, եւ ընթացքում պարբերաբար կհրապարակեմ, կասեմ, թե ինչ եմ անելու ես կոնկրետ առողջապահական ոլորտում, չեմ խոսում կրթական ոլորտը, չեմ խոսում սպորտը, որ բոլորը կապ ունեն առողջության հետ։ Շատ բաներ ունենք անելու։ Չեմ խոսում եմ, որ բազմաթիվ ընկերներ ունեմ, մեծահարուստ ընկերներ ունեմ արտերկրում, ովքեր կոնկրետ առողջապահական ոլորտում պատրաստ են ներդրում կատարել իմ ներկայացրած ծրագրերը հովանավորելու համար։ Այս ամեն ինչը դնում եմ մի կողմ, ես իմ անձն եմ դնում հանուն հայրենիքի, աշխատելու 24 ժամ շաբաթը 7 օր, հիմա ես հանգստանում եմ ահագին, ես ձեզ ասեմ, որտեղ այդ լիազորությունը չունեմ, որպեսզի մեր երկրում առողջապահությունը դարձնեմ անվտանգ առաջին հերթին, որտեղ այսօր մեր երկրի առողջապահությունը վտանգավոր է, դարձնեմ առաջին հերթին անվտանգ եւ երկրորդ հերթին դարձնեմ օգտակար եւ անհրաժեշտ մարդկանց համար։ Դուք տեսել եք, որ ես այդ մարդն եմ, ով դեմ է գնում մանկավաճառներին։
ով բազմաթիվ խնդիրների առաջ կանգնելով դեմ գնաց այդ տխրահարչակ Գարդասիլին, ով բացահայտեց պատվաստանյութերի իրական դեմքը, ով անկախ ամեն ինչից, անկախ նրանից, որ ես տարբեր ոլորտներում ունեմ ընկերներ, ես իմ սկզբունքներին եւ ճշմարտությանը չեմ դավաճանում եւ բացահայտում եմ այս կորոնա բլեֆը, բացահայտում եմ դիմակները, կռիվ եմ տալիս այդ ամեն ինչի դեմ եւ բացահայտում եմ այն վակցինաները, որոնք ուզում են օգտագործել այս կորոնա բլեֆի համար։ Բարձրաձայնում եմ միջազգային մեր իրավունքների մասին, մեր սահմանադրական իրավունքների մասին։ Ժողովուրդ, ԱԱՑ-ին եմ դատի տվել։ Ուրեմն, այս ամեն ինչի միջով անցնելը դժվար է, բայց ես չեմ վախենում։ Եվ ես անցնելու եմ այս ամեն ինչի միջով։ Ինձ մենակ պետք են այդ լիազորությունները։ Դրա համար ես խնդրում եմ, այսօրվանից տարածեք, հատկապես մարզերում, նաև Երևան քաղաքում, որ ես մասնակցելու եմ առաջիկա ընտրություններին, դնելու եմ իմ թեկնածությունը խենթերի թիմի հետ միասին։ Խենթ հայրենիքի համար խենթ։ Եվ ամենակարևորը, այս թիմում մարդիկ գրագետ են, այս թիմում մարդիկ ունեն կրթություն, ունեն դիվանագիտական հատկություններ, եւ ես խնդրում եմ բոլորիդ օգնությունը, որ սատարեք այն թիմին, որի մասին շատ շուտով, որի անունը ես կտամ։ Եվ ես հույս ունեմ, որ դուք դեմ չեք լինի, եթե ես այդ թիմի հետ մասնակցեմ ընտրություններին։ Կրկնեմ, որ դա բնականաբար չի կարող լինել Փաշինյանը, դա բնականաբար չի կարող լինել որևէ կուսակցություն, որը ստեղծվել է այս Նիկոլի կնիկ Էրատոյի հովանավորությամբ, չի կարող լինել որևէ կուսակցություն։ Դուք գիտեք, որ ես ինչքան տեղեկացված աղջիկ եմ եւ ինչքան մանրազնին եմ ուսումնասիրում ամեն ինչ։ Չի կարող լինել Արմեն Սարգսյանի, բուրկի ուտող Արմենչիկի հովանավորությամբ գործող որևէ մարդ, անհատ կամ կուսակցություն, իսկ դրանց մասին կլինեն շուտով բացահայտումներ, քիչ-քիչ անում ենք։ Այսօր ճիշտն ասած ժամանակը չի հերիքում, որովհետև ավելի շատ սահմանների հետ ենք ամբողջ օրը, դրա համար ես նաև չեմ կազդուրվում։ Ինչևէ, եւ ուրեմն դա բնականաբար Ռոբերտ Քոչարյանի թիմը չէ, դա Սերժ Սարգսյանի թիմը չէ, չնայած անկեղծ պիտի լինեմ, ես իրանց համարում եմ հայրենիքով մարդիկ, իսկ այս Նիկոլը ինքը թուրք է։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ինչքան ես կռիվ եմ տվել, իրանց դեմ։ Ռոբերտ Քոչարյանի դեմ չեմ հասցրել կռիվ տամ, պրինցիպի այդ մարդու ժամանակ շատերս լավ են կապրել, բայց Սերժ Սարգսյանի դեմ ինչ մեղք կստացեմ, կռիվ եմ տվել։ Դե որտեղը հասավ, ասեմ։ Հիշում եք ինչքան ուժեղ կռիվ եմ տվել Տարոն Մարգարյանի իշխանության դեմ ու կռիվ եմ տվել Թալանի դեմ։ Կոնկրետ Թալանի դեմ կռիվ եմ տվել, կոնկրետ անգործության դեմ կռիվ եմ տվել, ամբողջ աշխարհն է տեսել։ Հիմա այդպես որպես բացասական երևույթ ներկայացնում են, то բերեմ լցնեմ այդ կոյուղաջուրը բոլորիդ բերանը։ Ով որ ինչ որ ձևով փորձվում է, դա ինչ որ հակառակը լուծի։ Այդքան մեկը կայիք, գնայիք այդ հարցը լուծեիք։ Ես իմ կին հալով վերեմ կացի այդ հարցը լուծել եմ 2 օրում։ Իմացաք, ով որ դա փորձում է շահարկի ինչ որ այլ ձևով, բերեմ կոյուղաջուրը լցնեմ ձեր կնիկների բերանը, ձեր մարդկանց բերանը։ Այսքան բան ես ձեզ կարամ ասեմ։ Այդ կոյուղաջրի մեջ հայտնվեք դուք։ Չմտածեք, թե դուք չեք գնալու այդ բանտախցեր ու էլի վերջում Մայնա Խաչատրյանն ա գալու ասիստե կոյուղատարը ինչի չի աշխատում։ Այս մարդիկ հոտից նեղեցին։ Ասեմ իմանաք։ Ուրեմն, պատերազմի ժամանակ Ստեփանակերտի գոսպիտալում վիրավորներին, որ տեղափոխում են այդ մեքենաները, վարորդներից մեկը մոտեցավ, ինձ ճանաչեց ու ասեց, բա Տիկին Խաչատրյան, բա գիտեք մենք ով ենք։ Ասեցի ով եք, բա մենք Տարոն Մարգարյանի աշխատողներն ենք։ Մի քանի մեքենա Տարոն Մարգարյանը ուղարկել է, մենք գնում ենք վիրավոր տղերքին տեղափոխում ենք։ Ասեցի ապրի Տարոն Մարգարյանը։ Հիմա ես հարց եմ տալիս, այ Անդրանիկ Քոչարյան, այն ով կա այնտեղ, Հովիկ Աղազարյան, պարոն Սասուն Միքայելյան, եւ այլն, այնտեղ Ռուբեն Ռուբինյան, Թորոսյան, Սերին, որտեղ էիր պատերազմի ժամանակ։
Բայց Տարան Մարգարյանը, որ ես այդպես բիզիմդիր էի անում, մեքենաներ ուղարկի, մարդը սուսուփուս իր գործն արել է։ Չնայած ես ասում եմ, իրանց չընտրեք, կգաք մեզ կընտրեք, պետք է նախկին ներկա չլինեն, պետք է բացարձակապես նոր ուժ գա, բայց ճշմարտությունը չեմ կարա, չէ չասեմ, ժողովուրդ, այն մարդն արել է այդ, իսկ ես չեմ կարա դրա մասին լռեմ, ախր ես ոնց չլինեմ ազնիվ, այսքան ժամանակ ինձ ճանաչում եք, հիմա, որևէ մեկին, նախ, այստեղ մի կարևոր բան էլ ասեմ, շատ եմ կարևորում բուժ աշխատողների իրավունքները, բուժ աշխատողները այսօր պաշտպանված չեն, ով մտնում է, թքում մրում է բուժ աշխատողներին, այս իրավունքներ պաշտպանվել են, ոնց որ ժամանակին ոստիկանների իրավունքներն էին պաշտպանված, այսօր ով ինչ ուզում է ոստիկաններին ասում է, այսօր ոստիկանները դարձել են պոլիշոր, նույնը ցավոք սրտի բժիշկների մասով, բուժ աշխատողների իրավունքներ պաշտպանվել, բայց գիտեք ինչ եմ անելու, օրենքով դատելու եմ այն բուժ աշխատողներին, ովքեր լկտի կպահեն իրենց, պոլիկլինիկաներից մեկի բուժ աշխատողներից, մի սրտաբան, հաշմանդամություն ունեցող 15 տարեկան երեխուն, ով ունի խնդիրներ, ում դիմակ կրել չի կարելի, սիրտը լսելու համար ասում մայկեն քաշի գլխիդ, երեսից, որին վրա չշնչես, դու այ անբարոյական դու կրում ես սպիտակ խալատ, ես Մարինա Խաչատրյան չլինեմ, թե քեզ այդ սպիտակ խալատից չզրկեմ, դու որ զուրկ ես ընդհանրապես բժշկական էթիկայից և բժշկական բարոյագիտությունից, հեռու ես այդ ամեն ինչից, դու երեխուն 15 տարեկան ասես մայկեն քաշի երեսից հանկարծ վրես չշնչես, քո պոլիկլինիկայի ղեկավարը գիտի, որ դու տենց անբարոյականի վաստակ ես, դու խայտառակում ես բժշկի սպիտակ խալատը, դու դա հասկանում ես, ես քո մասին գիտեմ, որ պետք եղավ անունդ էլ կտամ, նկարդ էլ կհրապարակեմ, կասեմ Բիզիմդիր Ալիևի մոտ։ Նման բուժ աշխատողները չեն աշխատելու առողջապահական համակարգում։ Ես ձեզ խոստանում եմ, եթե դուք ինձ տվեցիք հնարավորություն ժողովուրդ գալ իշխանության, իսկ դուք այդ հնարավորությունը ունեք։ Ես շատ խիստ եմ, ես շատ մարդկային եմ, տեսեք սկսեցի խոսքս նրանից, որ Պաղեստինում 64 երեխու սպանել է Իսրայելը։ Ես թուրքի երեխուներ եմ խղճում, կներեք, բայց խղճում եմ։ Ես հասկանում եմ, իրանք մեծանում են, դառնում են այս սադիստները, բայց ես ուզում եմ, որ իրանք սարքենք մարդ, իրանք կրթական համակարգը շարքից անենք, այդ հայատյացությունը, իրանք մեծան դառնան նորմալ մարդ, բայց իրանք չսպանենք։ Կարող է ես սխալ եմ, կներեք, բայց ես պատերազմի ժամանակ երկու ադրբեջանցի գերի գլուխ եմ վերականգնել, մեկի աչքը դուրս թռած ընդհանրապես, ասել եմ թող սաղ մնան, կենդանի մնան, առաջին հերթին որ ես բժիշկ եմ, երկրորդ հերթին որ կենդանի մնան մեր գերիների հետ փոխանակենք։ Ես դա արել եմ։ Բայց մյուս կողմից ես ահավոր խիստ եմ եւ չեմ ների, եթե իմ համակարգում որևէ մեկը իր գործառույթը չիրականացնի։ Եթե իմ համակարգում ես իմանամ, մեկը փող է վերցնում ու ապօրինություն է անում։ Ու դա ես անելու եմ այն թիմի հետ, որի հետ ես ուզում եմ գալ իշխանության։ Ես չեմ ուզում, որ մեր առողջապահության համակարգը ղեկավարեն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ սրա նրա յուբկայի տակ մտած, սրա նրա շալվարի մեջ մտած, իշխանության են ձգտել։ Իմ ձգտումը իշխանություն չի, իմ ձգտումը որոշում կայացնելն է, որպեսզի մենք ունենանք անվտանգ առողջապահական համակարգ։ Ներողություն, ցավ տան կզանգեմ։ Ուղիղ եթեր եմ անում։ Լավ, կներեք։ Ուրեմն, այս մի բանը ես խոստանում եմ, բայց ես խնդրում եմ, որ դուք ինձ օգնեք։ Տեսեք նորից եմ ասում, անցած անգամ ինձ չօգնեցիք ժողովուրդ։ Ես չկարողացա անցնել ազգային ժողով, որովհետև գիտեք, եթե ես լինեի ազգային ժողովում,
Հերները կանիծեի, հլը ազգային ժողով չմտածեր ներնանիծեցի։ Բայց ես շատ բան չկարողացա կանգնեցնել, շատ բանից տեղեկացված չէի։ Ինչի այսօր ինձ առողջապահության նախարարությունը չի տալիս այն փաստաթուղթը, օրինական կարգով, որովհետև այն մյուս ձևով ես այդ փաստաթուղթը ձեռք բերել եմ։ Օրինական կարգով չի տալիս այն փաստաթուղթը, որը ինքը ունի եւ որտեղ ասվում է, որ որոշ բժշկական կենտրոններում ջհուդի սերմ են բերել ու մեր կանանց երեխեքին ջհուդացնում են։ Ինչու այդ փաստաթուղթը ես պետքա չլինեմ պատգամավոր ու չպետք է գնամ մտնեմ ասեմ մի հատ հենց հիմա սաղ թղթերը բացում եք ես պիտի այդ թուղթը վերցնեմ։ Ինչի պիտի ես դրանից զրկված եմ ու դուք այդ վտանգի առաջ կանգնեցնեք։ Մեր ներսում բազմացնում են թուրքերին, բերում են իշխանության թուրքերին, հետո նեղանում ենք, որ մեր երկիրը տալիս են թուրքերին։ Նորից եմ ասում, մտնելու են բոլորիդ ընտանիքներ, այն մարդկանց, ովքեր հայ են, որովհետև Հայաստանում արտոնությունն են ջհուդի ընտանիքներն ու թուրքի ընտանիքները, ազերական գետ ունեցող ընտանիքները, այս երկուսն ունեն արտոնություն։ Իդեպ ասեմ, ես միշտ օրինակ եմ բերում հրեաների մոդելը, թե ոնց իրանք չեղած տեղից ստեղծեցին պետություն քարերի վրա, ավազի վրա։ 17 թվականի այդ ավականու միջադեպից հետո ինձ իր մոտ հրավիրեց Պյոտր Սվիտարսկին, եվրոպական դեսպանատուն։ Խոսեցին, երևի իրանք մտածում էին, տեսնենք այս աղջիկն ով է, ունի ազգային մտածելակերպ, թե այս մեր պղծությունների կողմնակիցն է, իբրև դեմոկրատիա, ուրեմն տանենք առաջ, թե չտանենք։ Ինքը տեսավ, որ ես իմ ազգի համար մեռնող մարդ եմ, բացի այդ ես իրան ինչ ասեցի։ Ասի գիտեք ասեցի, ես ուզում եմ, որ մենք, հայրս, մեկս մյուսի համար լինենք պատասխանատու, ինչպես որ հրեաներն են, որտեղ դա իրենց կարգախոսն է։ Մեկս մյուսի համար լինենք պատասխանատու, մեկս մյուսին օգնենք։ Դուք մենակ պետքա տեսնեիք Պյոտր Սվիտարսկու դեմքի արտահայտությունը։ Վախեցած, ես հետո հասկացա, որ ինքը դե գիտեք, Սորոսը ջհուդ է ու ատում է ջհուդներին, ատում է հրեաներին, որտեղ սիրելու բան չեն, հա։ Ուրեմն ես հասկացա, որ այ ետ իրանց ներքին ամեն ինչով, այս մարդը աչքերը չպցրեց, այս ինչը ասում ես Մարինա Խաչատրյանը։ Հետո շատ բան հասկացա, այն ժամանակ շատ միամիտ էի այս աղբանոցում, մաքուր ոտերով, խրուստալի սանդալիկներով մտել էի Զիբիլանոց։ Հիմա ժողովուրդ եկել է ժամանակը, որ մենք այս Զիբիլանոցը մաքրենք։ Այդպիսին է նորությունները, եթե ցանկացած պահի անհրաժեշտ եղավ, ես այն խնդրից եմ, որ գնալու եմ սահման պաշտպանելու, բնական է, որպես բժիշկ, չենք մոռանում փոխգնդապետ Այրումյանին, ով կանանց սուտինյորությամբ էր զբաղված, եւ այստեղ բանակին օգնելու պատրվակի տակ աղջիկներ էր հավաքագրում Էրատոյի ջոկատի համար, ինքը պատասխան է տալու, ամեն ինչով պատասխան է տալու փոխգնդապետ Այրումյան, եթե պատերազմ լինի Աստված հեռու պահի իհարկե, ես կոչով հանդես կգամ եւ կկազմակերպենք կան մարդիկ, մեր Անյուտան, մեր Լուսինեն, երկչուհի Լուսինեն, իրանք արդեն գիտեն ոնց է պետք է ամեն ինչ կազմակերպել եւ վստահ եմ կկազմակերպեն, կապ կհաստատեք, ամեն ինչ կանենք։ Այն պատերազմի ժամանակ այդ կազմակերպչական առումով անփորձ ենք։ Նստած սպասում ենք, թե երբ ամես սուտինյոր փոխգնդապետ Այրումյանը ուղարկելու, որ մենք տղերքին բինտով վիրակապանենք ու օգնենք ու վիրահատենք։ Այսպես սիրելիներս, ընթացքում անպայման կներկայացնեմ առողջապահական ոլորտում ինչ փոփոխություններ եմ ես ծրագրում իրականացնել։ Անպայման կխոսեմ այն թիմի մասին, ում հետ ես գնալու եմ ընտրություններին, եւ ես ուզում եմ ձեր օգնությունը անցնելու ազգային ժողով։ Հա, ասեմ, որ ԲՀԿ-ի հետ չեմ գնում։ Լավ եղեք։